Ռադիոարվեստանոց հանրային ռադիոյի եթերում։ Եթերում Ռադիոարվեստանոց մշակութային հաղորդաշարն է։ Ձեզ ողջունում են Հեղինակ եւ Վարող Վարդուհի Բաղդասարյանը եւ հնչյունային ռեժիսոր Արսեն Հայրապետյանը։ Ոչ կորուսյալ հայրենիք։ Ցուցահանդես Արցախի ժուրնալիստների միությունում, որը նվիրված էր լուսանկարիչ Վալերի Պետրոսյանի հիշատակին։ Գործընկերներն ու հարազատները Վալերիի մասին խոսում են ներկայ ժամանակով։ Ռադիոարվեստանոցի անդրադարձը։ Լուսանկարիչ Վալերի Պետրոսյանը կյանքից հեռացավ 2020 թվականի աշնանը։ Նա 65 տարեկան էր, իսկ Արցախում պատերազմ էր եւ իր որդին Մասիսը պատերազմի դաշտում էր։ Նա առողջությանը վերաբերող խնդիրներ ուներ, չէր կարողանում աշխատել։ Լուսանկարչական ապարատի օբյեկտիվը պարապ էր, այն օբյեկտիվը, որից ստացված լուսանկարներից կարող ես պատմություն հավաքել՝ գեղարվեստական, քաղաքական կամ ստեղծել ժամանակագրություն, որը կտա դեպքերի եւ իրադարձությունների ընթացքը, ճշգրտությունը, իրական պատկերը։ Նրա լուսանկարներին Արցախի ու հայատար շատ թերթերում կարելի է հանդիպել։ Վալերիի լուսանկարները լրագրողներն ու քաղաքացիները հաճախ էին օգտագործում, չնշելով հեղինակի անունը, բայց դրանից նա չէր նեղվում։ Վալերին լուսանկարիչ էր, խմբագրում էր Ասկերանի Բերդ շրջանային թերթը, Արցախի ժուրնալիստների միության վարչության անդամ էր։ Նրա կորստյան հետ անհաշտ են հարազատներն ու գործընկերները։ Ոչ կորուսյալ հայրենիք լուսանկարների ցուցահանդեսը կազմակերպվել էր Լուսաբերդ կրթամշակութային նորաբաց հիմնադրամի տնորեն Վարդուհի Օսիպյան աջակցությամբ։ Լուսանկարներն արվել են Ստեփանակերտում, Հադրութի, Ասկերանի, Շուշի շրջաններում մինչև 2020 թվականի սեպտեմբերյան ագրեսիայի հետևանքում տարածքները թշնամու վերահսկողության տակ անցնելը։ Արցախի ժուրնալիստների միության նախագահ, բանաստեղծ, արձակագիր Կիմ Գաբրելյան։ Ըստ էության, սա նաև հուշ ցերեկույթ է մեր գործընկերոջ Վալերի Պետրոսյանը եղել է ժուրնալիստների միության վարչության անդամ։ Իհարկե նա ամենաերկարակյաց խմբագիրն էր Ասկերանի այն ժամանակ կարմիր դրոշ, հետո Բերդ թերթի գլխավոր խմբագիրներ եւ բավական մեծ աշխատանք է տարել այդ ուղությամբ, նկատվում եմ տեղեկատվական դաշտի զարգացման։ Մենք միշտ միասին ենք եղել աշխատանքում, մի քանի անգամ եղել է վարչության անդամ, միասին նախաձեռնել ենք միջոցառումներ։ Ասեմ, որ այս ցուցահանդեսը առաջինն չէ, մենք այսպիսի մի ցուցահանդես կազմակերպել ենք 2018 թվականին մեր շարժման 31 գաղափարությամբ։ Այդ ցուցահանդեսը մենք մեկ ամիս հետո փետրվարին եղել, մարտ ամսին արդեն կազմակերպել ենք Երևանում գրողների միության դահլիճում։ Պլանավորված էր ծրագիրը, կար արդեն պայմանավորվածություն կար, որ Լիբանանում եւս պիտի լիներ, սակայն Հայաստանյան իրադարձությունները փոխեցին մեր պլանները։ Համենայն դեպս Վալերիկն արժանի է, որպեսզի նրան հիշենք ոչ միայն մեր ընկերոջ, այլ նաեւ լավ հրաշալի լուսանկարչի։ Ցուցահանդեսը մենք մի քիչ խորհրդանշական ենք անվանել ոչ կորուսյալ հայրենիք, այդպիսի պայմանական անվանումով։ Այստեղ լուսանկարները բացառապես այն վայրերն են, որոնք հիմա ժամանակավորապես գտնվում են ճշմարիտ օկուպացիայի տակ, նրանց վերահսկողության տակ։ Եվ ժամանակին լինելով այդ վայրերում, գիտակցաբար թե այս կանխազգալով Վալերիկը լուսանկարել էր հրաշալի մասնագիտական բնազդով։ Այո, դա ավելի ճիշտ բնորոշում է, մասնագիտական բնազդով նա անմահացել է այդ պահերը, շատ հետաքրքիր լուսանկարներին ոչ միայն հայերենից կան զեղումների առումով, այլ նաև մասնագիտական բարձր պրոֆեսիոնալ։ Իհարկե, իհարկե, շատ հետաքրքիր կադրերին, շատ հետաքրքիր պահեր էինք արձանագրել իր կադրերի մեջ, և կարծում եմ, որ դրանով մենք վերապրում ենք այն, ինչ որ մենք ապրել ենք Վալերիկի հետ միասին ժամանակին մեր հայրենիքին։ Իմ ջերմից ասեմ, որ նաև հայրենիքի զինվորը եղել, առաջին Արցախյան պատերազմում մասնակցել է անձամբ, և ընդհանրապես այս երկրին նվիրված մարդ է եղել։ Պարոն Գաբրելյան, այնպես է, որ մի
պահ ֆիքսած կադրը ունի իր սյուժեն, իր պատմությունը, իր արժեքը, իր ասելիքը, և Վալերի Պետրոսյանը որպես մասնագետ տարբերվում էր բոլոր լուսանկարիչներից, լուսանկարչությունն էլ մասնագիտություն է, բավականին բարդ դեպ, եթե խոսենք պրոֆեսիոնալ որպես մասնագիտության մասին, և Վալերիկը տարբերվում էր նաև իր սուր աչքով, իր դիտողականությամբ և իր մի պահ ֆիքսած կադրերով, պատկերներով նա պատմում էր մի մեծ պատմություն, մի մեծ սյուժե և նաև ժամանակներին է կտակում մի մեծ արժեք։ Որպես նաև գեղարվեստական ընդհանրացման ձև միջոց, ինչպես եք դիտարկում Վալերի Պետրոսյանի լուսանկարները։ Լուսանկարիչը ոչ միայն պիտի սուր աչք ունենա, այլ նաև զգայուն աչք պիտի ունենա, որպեսզի կարողանա զգալ այն ռիթմերը, այն շարժումը, այն որ սովորական աչքով չեն կարողանա տեսնել, այդ ամբողջը տեսնի և որսա այդ պահը, որն է այդ ակնթարթերի մեջ ամենակարևոր պահը։ Այս առումով Վալերիկ միշտ նկատել է, բոլոր շարժումները իր հետ կապված են որոշակի ակնթարթերից։ Շատ կարևոր է գտնել այդ ակնթարթը։ Այլ բան է, երբ ասենք տեսանյութից հանում ես կադրը ստոպ կադրի միջոցով, այլ բան է, երբ լուսանկարիչ անձամբ լուսանկարում, որտեղ և որակական տարբերություն և ընդհանրապես նաև գաղափարական, նաև մշակութային այսպիսի արժեքների առումով բավական շատ տարբերվում են դրանք։ Վալերիկն ուներ այդ հատկությունը։ Շատ հաճախ միասին Երևան էին գնում լրագրողների համար ժողովին, մեկ է դրս ավտոն կանացրեց, վերցրեց իր ապարատը, կադրը դուրս եկավ, նայում եմ քիչ ժպիտով, ինքը իր պահերն է արդեն գտնում, ասում տեսես ինչ պահ, ինչ բան ասենց, ասել ինքը ծնե զտարյուն լուսանկարիչ էր, իհարկե իր տեքստերը նա ավելի շատ լուսանկարի միջոցով էր ասում, և լինելով լուսանկարիչ 25 տարի խմբագրել է շրջանային թերթ, դա ռեկորդ է ըստ էության, առավելան ոչ ոք այդքան երկար խմբագիր չի եղել, սա խոսում է նաև այն մասին, որ ինքը նվիրված է եղել իր աշխատանքին, իր մասնագիտությանը, իր հայրենիքին, նա ասկերանից չի բացակայել, նույնիսկ այս պատերազմի օրերին նա եղել է այստեղ, նրա որդին գտնում էր դաշտում, և ինքը իր պարտներ համարում, չնայած արդեն 65 տարեկան էր, ըստեղ էր գտնում, և ցավոք կորոնավիրուսը եղավ առիթ, նա ծանր հիվանդացավ և չկարողացավ սիրտը չդիմացավ։ Մենք պարտավոր ենք հիշել այդպիսի արվեստագետներին, որտեղ նա արվեստագետ էր բարի բունի իմաստով, նա կարողանում էր նաև համակարգչի վրա լավ գծագրել, լավ հետաքրքիր էսքիզներ սարքել, բայց ամենակարևորը նա աչքն էր, որ ասում եմ սուրներից բացի նաև զգայուն աչքն էր։ Պարոն Գաբրելյան, նաև մի հետաքրքիր պահ կա Վալերի Պետրոսյանի լուսանկարների մեջ, նաև կապը լուսանկարի և լուսանկարի միջև, այսպիսի կապ կա, ինչպես որ ասում ենք օրինակ լրագրության մեջ խոսքում ընդհանրապես, ասում ենք առաջին բառը պետք է նաև ամենաուղիղ կապով կապված լինի վերջին բառի հետ, Վալերի Պետրոսյանի լուսանկարներում նաև այդ կապը կարծես կա։ Եթե մենք գնահատենք ժամանակագրական, թեմատիկ, պատմաքաղաքական, այսպիսի ենթավերնագրերով դնենք, այդ ամբողջ լուսանկարները իրար մոտ դնենք ու միացնենք, դա մի հետաքրքիր տեսանյութ կստացվի։ Իհարկե ոչ ուղղակի տեսանյութի նման, ասենք շարժանկար որպես կստացվի, տեսահոլովակ նաև, այո, ինքը այս ամբողջը սկսած ասենք 80-ական թվականից նա առաջին վավերագրողը եղավ մեր շարժման, մեր հայտնի լուսանկարները, որ ամենտեղ շրջում էին, ոչ ոք չգիտեր, որ դա Վալերի Պետրոսյանն է, բայց բոլորը օգտագործում էին ամբողջը, այո, մենք 2018 թվականին, երբ մենք կազմակերպեցինք ցուցահանդես և Հայաստանի լուսանկարիչները կային այստեղ, զարմացան, ասենք միթե ինքն է Հեղինակ, և զարմանում են, թե ինչ աչք ուներ 30 տարի առաջ, ինչպիսի աչք ուներ և ինչպես էր կարողանում որսալ պահով, զարմացան, որ Ղարաբաղն այդ լուսանկարիչ կա, ասենք մենք բացահայտեցինք Վալերիկին և դա նրա համեստությունից էր գալիս, և նա կարողանում էր այն ինչ որ ոչ միայն տեսարժան է, այլ նաև ունի ենթիմաստ, նա կարողանում էր որսալ այդ ենթիմաստները և դարձնել այսպես իրար հետ կապակցված, տրախկապված մի ամբողջություն։ Նրա լուսանկարները, եթե երբևէ կարողանանք մեծ ալբոմ սարքել, սկսած 80-ականներից մինչև իր կյանքի վերջին օրերը, կլինի մի հետաքրքիր պատմություն, որը որ կարելի է առանց դժվարության բարերով փոխարկել ու ասել, որ սա այս պատմությունն է։ Լրագրող Լաուրա Գրիգորյանի համար Վալերի Պետրոսյանն անչափարազատ մարդ էր, մանկության ընկեր, համադասարանցի, կոլեգա, գաղափարակից։ Վալերի Պետրոսյանի կորուստը շատ ծանր կորուստ է ոչ միայն հարազատների, այլև մեր և համագյուղացիներիս համար, և որպես դասընկեր, և որպես մանկության ընկեր Վալերի Պետրոսյանի հետ մեծացել ենք միասին, հենց փոքր հասակից, միասին էլ լուսանկարներ ունենք
փոքր տարիքից երևի 1-2 տարեկանից վաղմանկությունից հարևաններ ենք եղել գյուղում, իսկ որ 10 տարի ել սովորել ենք նույն դասարանում, դա խոսում է շատ բանի մասին։ Ես Վալերի Պետրոսյանին որպես հայրենասեր գիտեմ հենց այդ դասարաններից, ոչ թե շարժման ժամանակ են երևացել նրա հայրենասիրությունը, այլ հենց դպրոցական տարիներին, երբ դեռ շատ-շատերը չգիտեին, թե ինչ է ցեղասպանությունը, արգելված էր լինի 70-ականներին, այդքան չէին խոսում։ Վալերին 8-րդ-ին, 9-րդ-10-րդ դասարաններում սովորելու ժամանակ իր տետրերի, աշակերտական տետրերի վրա միշտ նկարում էր, մեծ եւ փոքր մասիսներն էր նկարում, հաճախ ուսուցիչը գալիս ջղայնանում էր, ասենք եթե մաթեմատիկայի տետրի վրա էր նկարում, մաթեմատիկայի ուսուցիչը գալիս ջղայնանում էր, ասում է, «Ես ինչ ես արել տետրը կեղտոտել, ես ասում եմ, սա ես չեմ կեղտոտել, բոլոր տետրերի վրա պետք է լինի, սա մեր Արարատ լեռն է, պիտի միշտ լինի, մենք պիտի վերադարձնենք մեր Արարատ լեռը»։ Այն ժամանակ նույնիսկ ինքը գիտեր են 13-ի նամակի մասին էլ գիտեր ինքը, հետո մեր հայոց լեզվի գրականության ուսուցչուհին էլ էր նպաստում, որ մեր մեջ այդ հայրենասիրությունը վաղ դպրոցական տարիներից մեր մեջ զարգանար։ Այն ժամանակ հայրենիքի ձայն թերթ կար, արգելված էր, այդ թերթը չէին ստանում, բայց մեր ուսուցչուհին, որին իմ երախտագիտությունն եմ հայտնում, դեռ ինքը կա, Վերա Թովմասյանը, ինքը այդ թերթը Հայաստանից հատուկ իրեն ծանոթի միջոցով ուղարկում էին, եւ մեր ֆակուլտատիվ պարապմունքների ժամանակ հայոց լեզվի գրականության այն ժամանակ ֆակուլտատիվ պարապմունքներ էին անցնում, միշտ ընթերցում էր, սփյուռքից մեզ տեղեկություններ էր հաղորդում, սփյուռքից ձայնը հասնում էր նորագյուղ, այո, սփյուռքից ձայնը հասնում էր նորագյուղ, եւ դա շատ մեծ ազդեցություն ունեցավ մեր սերնդի վրա, որպեսզի մենք ներարկվենք հայրենասիրությամբ, եւ հետագայում 88-ի շարժումը այն ավելի մեր մեջ ամրապնդեց, եւ առաջին իսկ օրվանից կանգնեցինք մեր շարժման ակոնքներում, Վալերին հատկապես, ոչ մի մեր հանրահավաքները բաց չեր թողնում։ Տիկին Գրիգորյան, Վալերի Պետրոսյանի դերը հանրահավաքներում սովորական չէր, նա որպես անհատ եկել էր ձայնը բարձրացնելու, ձայնը միացնելու իր հայրենակիցների պահանջին, բայց նաև նա անընդհատ աշխատում էր, նա լուսանկարում էր եւ յուրաքանչյուր պահը պատմություն էր դարձնում, պատմական արժեք էր դարձնում, նաև գեղարվեստական արժեք։ Այդ լուսանկարների նշանակությունը շատ մեծ է, դա դեռ սերունդները կգնահատեն, խոսուն վկաներ են մեր շարժման, մեր պայքարի խոսուն վկաներն են այդ լուսանկարները, եւ այդ լուսանկարները մնայուն են, պիտի մնան, պիտի դեռ մեր մատաղ սերնդին ապացուցեն, թե ինչ է եղել, ինչպես ենք պայքարել։ Վալերիկը մեծ գործ է կատարել։ Տիկին Գրիգորյան, եւ հաճախ շատերը նրա լուսանկարները օգտագործում էին առանց նշելու հեղինակի անունը, առանց նշելու թե ով է լուսանկարել։ Այն նման պահերին, երբ ինքը հանդիպում էր, իսկ այդպիսի պահեր շատ կային, երբ որ իր լուսանկարը տարբեր թերթերում, տարբեր լրատվամիջոցներում տեսնում էր, ինչպիսի էր լինում նրա արձագանք։ Հիրավի Վալերիին լուսանկարները օգտագործում էին շատ թերթեր, շատ լրատվամիջոցներ, առանց հեղինակային իրավունքը հաշվի առնելու օգտագործում էին։ Դա Վալերիին այդքան էլ ցավ չէր պատճառում, ինքը ասում էր, «Դե ոչինչ, միայն թե տարածվի, միայն թե տարածվի այդ լուսանկարների մասին իմանա, միայն թե մեր պայքարի մասին տեղեկանան բոլորը»։ Ինքը դա ցավով չէր ընդունում, ինքը շատ համեստ էր, չէր բողոքում դրա համար, սովորական երևույթ էր, սովորական էր ընդունում, այո։ Իսկ նրա լուսանկարները հասնում էին արտասահման, արտասահմանյան հայալեզու հայատարտ թերթերը օգտագործում էին, մամուլը օգտագործում էր, օգտագործում էին, այո, պարզապես օգտագործում էին։ Մեծ է Վալերի Պետրոսյանի կնոջ Անահիտ Պետրոսյանի ցավը։ Չնայած Վալերին ավարտել է Մոսկվայի ժողովրդական արվեստի համալսարանը, ուներ արհեստավարժ կրթություն, նրա հաջողությունները լուսանկարչական արվեստում առնչվում են նաև բնատուր օժտվածությանը, ասում է Անահիտը եւ վերհիշում, գրեթե միշտ ինքն էր առաջինը տեսնում պատրաստի լուսանկարները։ Մեծ հպարտություն էր իրոք առաջինը տեսնելու այն հաջողության, որը ֆիքսվել էր, որովհետև ամեն անգամ ասում էր, «Դենց հեշտ չի կադրը բռնացնելը, արևա, ամպա, ես
Մեր տան պատշկամբից հիանալի տեսարան է բացվում դեպի Քյաթու գյուղը, ուտեղ սարերը նենց են դասավորված, որ երբ ամպը հետևի սարը փակում է, դիմացը երևում է մասիս սարը, ասում է, «Տես մեր մասիս սարն է էս»։ Ընդհանրապես լուսանկարեր, իրատարերքներ, հաճախ որ միտեղ էին գնում, ինքս մասպասես կադրը նկարեմ եղել է, որ ասում է, «Դե լավ էլի, դու պիտի նկարես»։ Ծանրանում ենք, երկար ճանապարհ ենք գնում, ասում շուտ հասնենք Երևան, էլ ինքը չէ, դի նկարի բաս, ասում է, «Այս տեսարանը ոնց բաց թողնենք»։ Իսկ ո՞ր արդյոք նկարներից, որովհետև մի սանտիմետր, մի միլիմետր, գույնի մի տոնը բաց կամ մուկ, կարծում եմ ինքը թերություն չէր ընդունում, ընդհանրապես չէր ընդունում, ու ամեն ինչու էր այդպես, ասում է, այդ գործը եթե անում ես, անթերի արա։ Ավարտվեց Ռադիոարվեստանոց հաղորդաշարի օրվա օգոստոսի 24-ի թողարկումը, այն նվիրված էր լուսանկարիչ Ասկերանի Բերդ շրջանային թերթի գլխավոր խմբագիր Արցախի ժուրնալիստների միության վարչության անդամ Վալերի Պետրոսյանի հիշատակին կազմակերպած ոչ կորուսյալ հայրենիք լուսանկարների ցուցահանդեսին, Հեղինակ և վարող Վարդուհի Բաղդասարյան, հնչյունային ռեժիսոր Արսեն Հայրապետյան, կհանդիպենք